Բացառիկ բարձր 3500 տպականակ ունեցող Անդին գրական գեղարվեստական հասարակական քաղաքական ամսագիրը սկսել է 2015 թվականի բաժանորդագրությունը։ Ընդամենը 1.5 տարվա ընթացքում մեզ արդեն կարտում են Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի բոլոր դպրոցներում և զորամասերում։ Իսկ եկող տարվա ընթացքում ձեզանից յուրաքանչյուրը կարող է դառնալ Անդինի 5000-երորդ բաժանորդը։ Դիմեք Հայփոստի ցանկացած բաժանմունք։ Սիրելի ընթերցող, Անդին ամսագրին բաժանորդագրվելը բադիֆ է, կարդալը հարստություն, երաշի ձեզ, որ պիտի կարդալ։